Escalația în Artsakhi samanin շարունակվում է. Հայկական կողմը վնասազերծել է դիվերսիոն խումբ խոցել 2 ուղղաթիռ, 3 տանկ եւ 2 անոթաչուր սարք. Նախագահ Սարգսյանը վերադառնում է Երևան երեկոյան, երկրի ղեկավարի նստավայրում կկայանա ազգային անվտանգության խորհրդի միստ. Ադրբեջանական Գրադ կայանքի հրթիռակոծությունից սպանվել է 1 երեխա, Արցախի հիվանդանոցում այս պահին կա 6 վիրավոր, 2-ը երեխաներ են։ Նոր տեղեկություններ վիրավորների վիճակի մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը առաջին տեղեկություններն է հաղորդել սեփական կորուստների մասին։ ԵԱՀԿ Մինսկի խումբը հանդես է եկել հայտարարությամբ, միջնորդները կոչ են արել անհապաղ դադարեցնել բռնությունները շփման գծում։ Հատուկ խորհրդակցություն կառավարությունում վարչապետը հայտարարել է, որ Հայաստանի պետական կառույցները պատրաստ են իրավիճակի կայունացման անհրաժեշտ քայլերին։ Սահմանային լարվածության առիթով կոչով հանդես է եկել Ռուսաստանի նախագահը։ Հայաստանի և Արցախի քաղաքական իսթեբլիշմենթը արձագանքում է սահմանային լարվածությանը։ Սոցիալական ցանցերում սկսել է գործել 2 հեշթեգ լրատվության առավել մեծ սփռում ապահովելու համար։ Ժամը լրատվականը շարունակում է հետևել սահմանային իրադրությանը, ստուդիայում Արտյոմ Կարապետյանն է, բարև ձեզ։Եվ այս ժամը սկսենք վիրավորների մասին տեղեկությամբ։ Մենք ունենք արդեն վերջին թարմ տեղեկատվությունը վիրավոր երեխաների առողջության մասին։ Նախայտնի է դարձել, որ նրանք հասակակիցներ են 12 և 13 տարեկան, այս պահին գտնվում են Ստեփանակերտի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Վիրահատություններն արդեն արվել են։ Երեխաների վիճակը գնահատվում է ծանր, բայց կայուն։ Բացի 2 երեխաներից կան նաև 4 վիրավոր մեծահասակներ։ Նրանց դրությունը ևս բժիշկների գնահատմամբ ծանր է։ Ինչ է կատարվում Ստեփանակերտում, պատմում է Նելլի Արությունյանը։ 13-ամյա Վարդան Անդրեասյանն ու 12-ամյա Գևոր Գրիգորյանը Մարևիկ մանկական հիվանդանոցում են։ Տղաները հենց իրենք էլ պատմել են, վիրավորվել են դպրոցի ճանապարհին Ադրբեջանի ռազմական գործողությունների հետևանքով։ Առաջին երեխան վիրահատել ենք մեր մոտ, վիրահատությունը ազդրի բաց կոտրվածքը բազմապեկորային, վիրահատությունը կատարվել է բարեհաջող, երեխաների վիճակը կայուն, ծանր, երկրորդ երեխաները փափուկիսվածքների վնասվածքը կատարվել է վիրաբուժական առաջնային մշակում, իրավիճակները կայուն է 2 երեխաների մոտ։ 4 վիրավոր Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնում են, նրանց մեջ է նաև Մատաղիսի գյուղապետ Զավեն Ավանեսյանը։ Ամենաերիտասարդ վիրավորը 19-ամյա Հայկ Թորոսյանն է, նրանց բոլորին արդեն վիրահատել են։ Վիրահատված է, ստաբիլ է։ Արցախում բոլորը զգոն են, բայց ոչ խուճապի մեջ նախագահ Բակո Սահակյանն անցկացրել է անվտանգության խորհրդի նիստ։ Պաշտպանության նախարարը զեկուցել է, որ պաշտպանության բանակը վերահսկում է իրավիճակը սահմաններում, կասեցնելով հակառակորդի բոլոր ոտնցնքությունները և պատճառելով ծանր կորուստներ։ Բակո Սահակյանը հստակ հանձնարարականներ է տվել ապահովել Արցախի սահմանների անձեռնմխելիությունն ու անվտանգությունը։ Սահմանային միջադեպերը ոտքի են հանել ազատամարտիկներին և ոչ միայն նրանց, Ստեփանակերտի ազատամարտիկների միության շենքի մոտ ինքնաբուխ հավաքին եկածները գրանցվել են ու պատրաստակամություն հայտնել մեկնել դիրքեր։ Միշտ էլ պատրաստ ենք, մեզ ոչ մեկը չի կանչել, մեզ հոգու կանչնականչել, մեր հողն ա մեզ կանչել։ Պատրաստ ենք ամեն րոպեի, պատրաստ ենք նորից պաշտպանել մեր հայրենիքը, ամեն րոպեի։ Հատուկ հրահանգի են սպասում նաև երկրապահներն ու կամավորական ջոկատները։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։ Ժամի սեփական թղթակից Նորայր Հովսեփյանը առավոտից բախման գոտում է և հենց Մարտակերտում, որտեղ ռազմական գործողություններն առանձնահատուկ լարված են եղել։ Ավելի վաղ նա զրուցել էր տեղի բնակչության հետ, մարդիկ բարեբախտաբար խուճապի չեն մատնվել։ Հիմա տեսնենք, ինչ վիճակ է տիրում։ Մարտակերտի ուղղությամբ գիշերվանից սկսած հրետակոծությունը շարունակվում է առ այս պահը։ Խուճապ բնակչության շրջանում չկա, սակայն անվտանգության նկատառումներից ելնելով սահմանամերձ Թալիշի և Մատաղիսի բնակիչները համաձայն քաղ պաշտպանության պլանի տարհանվել են և տեղավորվել քիչ ավելի խորքային բնակավայրերում։ Նույն Մարտակերտի շրջանում գիշերվանից սկսած հրետակոծումը նաև Մարտակերտը այս մասով ոչինչ չի փոխվել, պարզապես ժամ առ ժամ վնասված շինություններն են ավելանում։ Քաղաքացիական բնակչության շրջանում զոհեր այս պահին դեռ չունենք, կա 3 վիրավոր, նրանցից մեկը Մատաղիսի համայնքի ղեկավարն է։ Ինչ վերաբերում է առաջնագծին, ապա այնտեղ իրավիճակը վերահսկվում է, ակտիվ գործողությունները շարունակվում են և մինչ այս պահը արդեն իսկ նախկին ազատամարտիկներից կազմված խմբեր են մեկնել այսօրվա զինվորների կողքին կանգնելու։
Եվ քիչ առաջ հայտնի է դարձել, որ նախագահ Սերժ Սարգսյանը վերադարձել է Միացյալ Նահանգներից և այժմ երկրի ղեկավարը իր աշխատավայրում է, հայտնի է դարձել նաև, որ րոպեներ անց կմեկնարկի ազգային անվտանգության խորհրդի նիստը, մանրամասների մասին հավելյալ կտեղեկացնենք. Մինսկի խմբի համանախագահները հանդես են եկել հայտարարությամբ, նրանք նշում են, որ խաղաղ բանակցությանն այլընտրանք գոյություն չունի և Ղարաբաղյան խնդիրը ռազմական լուծում ունենալ չի կարող։ Միջնորդները առանձին հայտարարությամբ կոչ են արել վերջ դնել լարվածությանը և դատապարտել են ուժի կիրառումը։ Համանախագահները կոչ են արել քայլեր ձեռնարկել իրավիճակի կայունացման ուղղությամբ։ Ամերիկացի համանախագահ Ուորլիքը հայտնել է, որ համանախագահները երկու շաբթի կհանդիպեն Վիեննայում և երեք շաբթի կգումարեն Մինսկի խմբի նիստ բռնությունները քննարկելու համար։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին Եվրամիության անունից իր անվերապահ աջակցությունը հայտնել Մինսկի խմբի համանախագահներին և կոչ է արել անհապաղ դադարեցնել լարվածությունն ու պահպանել հրադադարը շփման գծում։ Եվրամիությունը նաև կոչ է անում հրաժարվել իրավիճակը սրող քայլերից և հայտարարություններից։ Հայտարարությամբ հանդես է եկել Մոսկվան, Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակն ասել է, որ Վլադիմիր Պուտինը հակամարտող կողմերին կոչ է արել անհապաղ դադարեցնել կրակոցները և դրսևորել զսպվածություն։ Այս ընթացքում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, պաշտոնության նախարար Սերգեյ Շայգուն հերախոսով զրուցել են Հայաստանի և Ադրբեջանի պաշտոնակիցների հետ, հապ գլխավոր քարտուղար Նիկոլոյ Բորդյուժան բանակցությունները անցկացրել Հայաստանի բարձրագույն ռազմաքաղաքական ղեկավարության հետ, զրուցելով Հայաստանի պաշտպանության նախարարի հետ։ Հայկուհի Ասատրյանն է հետևել ռուսաստանյան արձագանքներին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խորապես անհանգստացած է Լեռնային Ղարաբաղի շփման գծում ռազմական գործողությունների վերահսկմամբ։ Նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի խոսքով Պուտինը հակամարտող կողմերին կոչ է անում անհապաղ դադարեցնել կրակոցները և դրսևորել զսպվածություն։ Ռուսաստանի նախագահն ափսոսում է, որ իրավիճակը կրկին թեքվեց դեպի զինված հակամարտություն, չնայած ԵԱՀԿ Մինսկի խմբի ջանքերին։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Լեռնային Ղարաբաղում իրավիճակի սրման առնչությամբ հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի իր գործընկեր Էդվարդ Նալբանդյանի և Էլմար Մամեդյարովի հետ։ Սերգեյ Լավրովը երկու երկրների արտգործնախարարներին կոչ է արել ազդել իրավիճակի վրա բռնությունը դադարեցնելու համար։ Ռուսաստանն անցել է գործընկերների ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ խորհրդակցությունների։ Ռուսաստանի արտգործնախարարությունը ուշադրությամբ ուսումնասիրում է Ղարաբաղյան հակամարտության գոտու իրավիճակը։ Մոսկվայում ծայրահեղ մտահոգությամբ են ընդունում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրավիճակի սրման մասին հաղորդագրությունները։ Ռուսաստանի արտգործնախարարությունը զսպվածության և ռազմական բախումների հրատապ դադարեցման կոչ է անում կողմերին։ Հակամարտության գոտում իրավիճակն անհապաղ կայունացնելու համար Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն շտաբ հեռախոսային բանակցություններ է անցկացրել Հայաստանի և Ադրբեջանի պաշտպանության նախարարների հետ։ Տարածաշրջանը Ռուսաստանի պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում է։ Հայկուհի Ասատրյան, Ժամլրատվական։ Իրավիճակը շփման գծում անընդհատ փոխվում է, հայտնի է, որ Արցախի պաշտպանական բանակը շարքից անել է հակառակորդի 3 տանկ, 2 ռազմական ուղղաթիռ և 2 անօթաչու թռչող սարք։ Մարտերը այս պահին շարունակվում են։ Իրավիճակը կայունացել է հյուսիսում, մարտերի ինտենսիվությունը պահպանվում է հարավ-արևելյան հատվածում։ Վերջին տվյալներն ամփոփում է Դավիթ Սարգսյանը։ Գիշերը Ղարաբաղը ադրբեջանական ուժերի շփման գծի ամբողջ երկայնքով ադրբեջանի զինված ուժերը սկսել են հարձակողական գործողություններ՝ կիրառելով տանկեր, հրետանի և օդուժ։ Հակառակորդը փորձել է ներխուժել Արցախի սահմանային պաշտպանության խորքը և գրավել մարտավարական դիրքեր։ Այնուհետև վաղ առավոտյան հակառակորդը սկսել է հրետանային հարվածներ հասցնել խաղաղ բնակավայրերի և որոշ զորամասերի մշտական տեղակայման վայրերին։ Ժամը 8:30-ի սահմանում Մարտուն ու պաշտպանական ուղությամբ MM21 Grad կայանքից իրականացված հրթիռ հրետակոծության հետևանքով սպանվել 12 ամյա վաղինակ Թաթուլի Գրիգորյանը։ Եվս երկու երեխա, 12 և 13 տարեկան, վիրավորվել են, նրանց տեղափոխել են Ստեփանակերտ, վիրահատել են։ Երկուսի վիճակը կայուն է։ Արցախի պաշտպանական բանակը դիմել է պատասխան քայլերին։ Ադրբեջանական կողմից 10-նյակ, եթե ոչ հարյուրավոր զոհվածներ և վիրավորներ։ Արցախի հետ սահմանամերձ ադրբեջանական շրջաններում սկսվել է խուճապային իրավիճակ և մարդիկ պարզապես լքում են իրենց տները։
Վաղ առավոտյան շփման գոտու հյուսիսային հատվածում Ղարաբաղյան ուժերը խոցել են հայկական դիրքերի ուղությամբ գրոհող թշնամական մեկ ուղաթիռ։ Այնուհետև հարավարևելյան ճակատում շարքից հանել են երկու տանկ, որից հետո հյուսիսարևելյան հատվածում Լևոնարխ բնակավայրի մատույցներում պաշտպանության բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումը հայտնաբերել և ոչնչացրել է հակառակորդի դիվերսիոն հետախուզական խումբ, որը թողնելով դիակներ նահանջել է։ Ժամը 12:00-ի սահմաններում պաշտպանության բանակի հակաօդայինները հարավարևելյան ուղությամբ խոցել են թշնամու ևս մեկ ռազմական ուղաթիռ, հյուսիսարևելյան ուղությամբ ևս մեկ տանկ և անօդաչու թռչող երկու սարք։ Պաշտպանության բանակը տվել է հստակ որոշակի թվեր հակատակորդի կորուստների մասին՝ երկու ուղաթիռ, երեք տանկ, երկու անօդաչու թռչող սարք, որից մեկը արդեն նույնիսկ ցուցադրել է ֆոտո նկարներով։ Այս պահին շարունակվում են մարտական գործողությունները, հատկապես հարավային ուղությամբ։ Արծրուն Հովանիսյանի խոսքով հակառակորդի առաջնահերթ պլանները ձախողվել են։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը խստորեն դատապարտում է ռազմական գործողություններ սկսելու վերաբերյալ ադրբեջանական իշխանությունների աննախադեպ ագրեսիվ և անպատասխանատու որոշումը և պաշտոնապես հայտարարում է, որ դրանց շարունակումը կարող է հանգեցնել ադրբեջանական կողմի համար անկանխատեսելի հետևանքների։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը միջազգային հանրության և հատկապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ուշադրությունն է հրավիրում ստեղծված իրավիճակի վրա և ակնկալում է անհապաղ հասցեական միջամտություն իրավիճակը վերահսկողության տակ պահելու և լայնածավալ ռազմական գործողություններից խուսափելու համար։ Մարտական գործողությունները շարունակվում են։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։ Տեղեկություններ են շարունակում ստացվել նաև վիրավորների վերաբերյալ շփման գծում բախումների հետևանքով վիրավորներից 3-ին Ստեփանակերտի զինվորական հոսպիտալից ուղաթիռով տեղափոխել են Երևան կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում, նրանցից 2-ին վիրահատել են, նրանց վիճակը գնահատում են կայուն ծանր։ Մեկ հոգի վերակենտրոնացման բաժանումը մա, երկու հոգում վիրահատությունը կատարում։ Ինչ վնասվածքներ են ստացել։ Ու տարբեր վնասվածքներով։ Որով այնի կրսկավանդակի, ստորին վերջույթներ և դեմքի։ Մինչև կեսօր պաշտոնական Բաքուն լռում է շփման գծին տիրող վիճակի մասին։ Հիմա արդեն ամբողջ ցեղակատվական ճակատով հակակարողություն է, որում ադրբեջանական աղբյուրները թաքցնում են իրենց զոհերի իրական թիվը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդել է 12 զոհի մասին և հաստատել, որ ուղաթիռ է ոչնչացվել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը երկար հերքումներից հետո հաստատել է սեփական զինվաճուժերում զոհերի մի մասը, սակայն ակնհայտ է, որ կորուստներն ավելի շատ են, քան հայտարարված 12-ը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաստատել է միայն 1 Մի-24 ուղաթիռի և 1 տանկի կորուստը։ Պետական լրատվամիջոցներով նախ հաղորդվում էր, որ հարձակման է անցել հայկական կողմը, կիրառելով հրետանի, սակայն հիմա Բաքուն չի թաքցնում, որ ինքն է նախահարձակ եղել։ Արցախին սահմանակից ադրբեջանական շրջաներում հատկապես Տերտերի շրջանում խուճապ է։ Տերտերի Գափանլի գյուղում արված կադրերում երևում են ռազմական շտապօգնության մեքենաներ, դրանցից մեկն արագ հեռանում է։ Համացանցում որոշ ադրբեջանցի օգտատերեր բողոքում են, որ Տերտերի շրջանի որոշ գյուղեր տարհանվել են, նույնիսկ դրանք անցել են հայկական ուժերի հսկողության տակ, սակայն լրատվամիջոցները թաքցնում են դա։ Համացանցում ժամանակ առ ժամանակ հայտնվում են ադրբեջանի պաշտոնական քարոզչությանը հակասող տեսանյութեր և լուրեր։ Ադրբեջանի լրատվական խորհուրդը հայտարարություն է տարածել, որում արգելել է ադրբեջանի քաղաքացիներին և լրատվամիջոցներին սահմանին իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ ու տեսանյութեր հրապարակել։ Ավելին, ադրբեջանը փակել է պետական սահմանը և արգելել է սեփական քաղաքացիների ելքը։ Վարդան Գալստյան, ժամը լրատվական։ Պաշտոնական Երևանը դատապարտել է Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունները շփման գծի երկայնքով և Հայաստանի հետ սահմանին հարձակումների թիրախ դարձնելով նաև քաղաքացիական օբյեկտներն ու բնակավայրերը։ Ադրբեջանի այս քայլը հաշվի առնելով լայնածավալ բնույթը օգտագործած զինատեսակները թիրախների ընտրությունը, Հայաստանի արտգործնախարարության խոսում է այն մասին, որ Բաքուն հետևողականորեն լարում է իրավիճակը, ուստի միջազգային հանրությունը պետք է գործնական քայլեր ձեռնարկի Ադրբեջանին կարգի հրավիրելու համար։ Շփման գծում տիրող իրավիճակի սրման առնչությամբ Գործնախարար Էդվարդ Նալբանդյանը հերախոսադրույցներ է ունեցել Եվրամիության հատուկ ներկայացուցիչի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկի հետ։ Մինչև այդ կառավարությունում արդեն անցկացվել է արտակարգ խորհրդակցություն, որը նախագահել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Նա ասել է, որ Հայաստանի պետական կառույցները պատրաստ են իրավիճակի կայունացման անհրաժեշտ քայլերին։ Վարչապետը նշել է, որ հայկական զինուժը զգալի կորուստներ հասցնելով և հետ շպրտելով հակառակորդին լիովին վերահսկում է իրավիճակը։ Հովիկ Աբրահամյանը շեշտել է հանրությանը ժամանակին և ճշգրիտ տեղեկություններ հասցնելու կարևորությունը։
Վարչապետ Հովիկ Աբրահամյանը այսօր առավոտյան խորհրդակցություն է հրավիրել հակառակորդի ձեռնարկած լայնամասշտաբ նախաարձակողությունների կապակցությամբ։ Վարչապետը նշել է, որ Ադրբեջանը վարում է Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորման գործընթացը տապալելու անթաքույց քաղաքականություն։ Հայկական զինուժը զգալի կորուստներ հասցնելով և հետ չպրտելով հակառակորդին լիովին վերահսկում է իրավիճակը։ Եվ Հայաստանի Հանրապետության պետական կառույցները ոչ կարողություններով պատրաստ են իրավիճակի կայունացման ուղղ անհրաժեշտ քայլերի։ Պաշտպանության փոխնախարար Դավիթ Տոնոյանը զեկուցել է իրավիճակը։ Նա նշել է, որ հակառակորդի այս գործողությունները աննախադեպ են 1994 թվականից ի վեր։ Կառավարության ղեկավարը շեշտել է հանրությանը ժամանակին և ճշգրիտ տեղեկություններ հասցնելու կարևորությունը։ Լիլիթ Ասլանյան, ժամադրատվական։ Քաղաքագիտական համայնքը ներկայացրել է Ադրբեջանի կողմից լայնամասշտաբ նախահարցակ գործողությունների պատճառները և իրավիճակի մասին կանխատեսումներ արել։ Ադրբեջանին բնորոշ է սրել լարվածությունը միջազգային խոշոր իրադարձությունների ֆոնին։ Այս դեպքում սադրանքների պատճառը Միացյալ Նահանգներում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումներն էին։ Ռուս-թուրքական հարաբերությունների լարվածության ֆոնին էլ Ադրբեջանը թուրքական պատվեր է կատարում։ Քաղաքագետները կարծում են, որ լարվածության թույլատումը պայմանավորված կլինի հայկական հակահարվածի մասշտաբից և միջազգային հանրության արձագանքներից։ Պատկերացնում եք, թուրքերը գնացին այնտեղ խնդրելու ամերիկացիք իրենց հարցերը լուծելու, այլ ոչ թե Ադրբեջանի, ոնց միշտ եղել է, չէ՞։ Իրանք գալիս էին ֆորումներ, դուխով, բան, ինչ-որ, ինչ հիմա եկան, ինչ-որ բան են խնդրում, բան, ճիշտ մեզ հասկացեք, բան, քանդվում է երկիրը։ Միջազգային հանրությունը այսօր ունի Ադրբեջանի վրա ազդելու կարևորագույն լծակ, դա Ադրբեջանի խոստացված 4 միլիարդ դոլարն է, որը որ տվյալ պահին իհարկե կարելի է սառեցնել։ Ինչքան կտևեն այս գործողությունները, ես կարծում եմ առավելագույնս 1 շաբաթից 10 օր։ Սահմանային լարվածությանը անդրադարձել նաև քաղաքագետ Հրանտ Մելիքշահնազարյանը։ Մասնավորապես նա վերլուծել է իրադրության ծայրահեղ սրման պատճառները, որոնք էին ռազմական մասշտաբային գործողություններ սկսելու Բաքվի իրական դրդապատճառները և երբ հնարավոր կլինի թուլացնել 94 թվականից ի վեր աննախադեպ նիշի հասած հայ-ադրբեջանական լարվածությունը։ Քաղաքագետ Հրանտ Մելիքշահնազարյանը ժամը լրատվականի տաղավարում Արտակ Ալեքսանյանի հետ զրույցում համոզմունք հայտնեց, որ այս էսկալացիան պլանավորել են Թուրքիան ու Ադրբեջանը միասին Ալիևի Թուրքիա կատարած այցի ժամանակ։ Ժամանակը ընտրվել է այն պահին, երբ Միացյալ Նահանգներում կլիներ հենց Հայաստանի Հանրապետության նախագահ և բացի դրանից միջազգային բավական մեծ կոնֆերանս էր ընդունում, ինչը հնարավորություն էր տալիս ավելի մեծ ուշադրություն հրավիրել սահմանում տիրող իրավիճակի վրա։ Քաղաքագետը նկատում է, որ Ադրբեջանի ղեկավարությունը վերջին ամիսների ընթացքում չի հանդիպում ԵԱԿ-ի Մինսկի խմբի պաշտոնյաների հետ, ինչը նշանակում է, որ Ադրբեջանը պատրաստվում է լարել իրավիճակը։ Քաղաքագետի գնահատմամբ 94 թվականից հետո շփման գծում այս մասշտաբի լարում չի եղել։ Իրենց տարբեր պաշտոնատարանձինք, հիմնականում բարձրացած զինվորականները, շատ են խոսում այս մասին, թե անհրաժեշտության դեպքում կարող են շատ արագ և կարճատև պատերազմում հաջողությունների հասնել։ Այսօր, այսպես եթե միջնաժամկետ ամփոփում անենք, ապա սա ադրբեջանական անհաջող բլիցկրիգի փորձեր և փառք Աստծո, որ մեր զինված ուժերը զգոնեին, կարողացան ժամանակին հասկանալ, դիմակայել։ Քաղաքագետի համոզմամբ լարման պիկը հաղթահարվել է, բայց հակամարտությունը կարող է երկար շարունակվել։ Հրանտ Մելիքշահնազարյանի տվյալով ադրբեջանական կողմը լուրջ կորուստներ ունի, հասարակական շրջանում բողոքի մեծ ալիք է բարձրացել։ Կորուստները անհամեմատ մեծ էին, քան երևի թե Բաքվում հաշվարկվել էին։ Տեսնում ենք, թե ինչ դժգոհություն, ինչ կռիվներ կա հասարակության շրջանում ուղված իրենց ռազմական ղեկավարությանը։ Բացի դրանից այդ կորուստները մեկ օրվա ընթացքում տեխնիկայի նման քանակի կորուստ իսկապես ցնցող է։ Անգամ մինչ 94 թվականի պատերազմը նման հաջող օրեր, երբ որ այսքան շատ կորուստներ են պատճառվել թշնամուն, մենք ինչ ենք ունեցել։ Հրանտ Մելիքշահնազարյանի տեղեկությամբ Մադաղիսի ուղղությամբ ոչնչացված դիվերսիոն խումբը կազմված է եղել մոտ 30 հոգուց, նրա տվյալով ադրբեջանական կողմը մի քանի տասնյակ զոհ ունի։ Զորափարյան, ժամը լրատվական։ Հայ-ադրբեջանական վիրտուալ պատերազմում հայկական կողմը հաջողություններ է գրանցում։ Հայ հակերները կոտրել են Ադրբեջանի կառավարության պաշտոնական կայքը, Գովկետազը։ Ադրբեջանցիները ցանցում գանգատվում են, որ չեն կարողանում մուտք գործել կայք։ Հակերային հարձակման հեղինակը Մոնտե Մելքոնյան կիբերբանակն է։ Ահա այսքանը, մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը, կհանդիպենք արդեն մեր գլխավոր ժամին ավելի ընդգրկուն տեղեկատվությամբ։ Սպասեք մեզ ժամը 20-ին։